Փող քաղաքապետի ասուլիսը սկսվեց անմիջապես հարց ու պատասխանով։ Ամենաքննարկվող հարցը վերջին շաբաթվա մեջ մեծ աղմուկ հանած մահվան վերելակներն էին։ Քայլ 4-րդ։ Բարեկարգելու ենք։ Երևում է ներկայիս քաղաքապետը միտքն ամբողջությամբ չէր ձևակերպել։ Բարեկարգելու ենք վերելակները բնակիչների հաշվին։ Նախ, համայնքային բյուջեի քննարկման ժամանակ կրճատվեցին վերելակների սպասարկման ծախսերը, պատճառաբանելով, որ նախատեսվածով էլ կարող են նորմալ սպասարկել։ Հիմա էլ պարզվում է պետք է փոխեն բոլոր վերելակները, որովհետև պարզվել է, որ դրանց մեծամասնությունը, ավելի կոնկրետ մոտ 90% ժամկետանց են ու վտանգավոր։ Փոխելու համար հարկավոր է 30 միլիարդ դրամ։ Այս պարագայում բնակիչները ստիպված է լինելու ավելի շատ գումար վճարել։ Ֆինանսական բեռը ավելանալու է այսպես թե այնպես, քանի որ նոր ծախս է, նոր ֆոնդ է, նոր կապիտալ ներդրում է իրականացվելու բնակիչների սպասարկման համար։ Փող քաղաքապետի խոսքով քաղաքում յուրաքանչյուր փոփոխության համար այսպես թե այնպես բնակիչներն են վճարում հարկերով։ Ճիշտ է, վերելակների սպասարկման վարձերը գնալու են ոչ թե համայնքային բյուջե, այլ սպասարկող ընկերություններ, այնուամենայնիվ փող քաղաքապետը նշեց, որ եթե քաղաքացիներն ուզում են այս կամ այն ծառայության որակը բարձրանա, պետք է պատրաստ լինեն դրա համար մի փոքր ավելի վճարել։ Ընթացքում էլ նուրբ ակնարկեց, հնարավոր է, որ ապագայում թանկանա նաև հասարակական տրանսպորտը։ Նույնը տեղի է ունենալու թե տրանսպորտի ոլորտում, թե մյուս, որովհետև այսպես, հա, եթե բնակիչը ոչինչ չփոխվի բնակչի կյանքում, սովորական տնտեսագիտություն, եթե դուք ուզում եք նոր product, պիտի ունենաք նոր վճար։ Իշխանությունները փոխվում են, քաղաքականությունը փոխվում է։ Մնայուն է միայն մեկ բան՝ քաղաքի երեսին բորոդության վերքեր հիշեցնող աղբակույտերը։ Վերջապես երբ կլուծվի ու կկանոնակարգվի աղբանության հարցը։ Քաղաքապետի տեղակալի խոսքով քաղաքի նորմալ աղբանության համար հարկավոր է ոչ քիչ քան 50 ավտոմեքենա։ Սանիտեկի եղած մեքենաների մեծ մասը անսարք է եւ ամբողջությամբ չեն կարողանում սպասարկել։ Մեծ աղմուկանած կամազներն էլ 5-ն են, այնպես որ սպասել, որ սրանք էլ ինչ որ ձևով դարդին դարման կանեն չարժի։ Եվս 24 մեքենաների մեր գնման գործընթացակարգը արդեն իսկ մտել է ընթացիկ փուլ, ինչպես գիտեք, դրանք եւս փոխխնդիրներ ունեցան, բողոքարկվեցին մեկ ընկերության կողմից, նաեւ քաղաքական շահարկումների արդյունքում տեղի ունեցավ այդ ամենը, եւ առնվազն 2 ամիս հետաձգվեց մեր նախատեսած ժամկետից, եւ եթե այդ ամենը չլիներ, մենք վաղուց կունենայինք առնվազն 30 մեքենաներ տեղում արդեն, որոնք շատ լուրջ էական ազդեցություն կցուցաբերեին քաղաքի աղբանության գործում։ Հավետյաց մեքենաները Երևան կհասնեն ոչ շուտ, քան հուլիսի կեսերին։ Աղավան Ասոյան, Արման Թովմասյան, Հայլուր։